Անասնաբուծության և գտնամթերքի արտադրության բնագավառներում Հայաստանը և Ավստրիան համագործակցում են զարգացման նոր տեմպերով։ Գյուղացու բերքը դաշտում չի մնա, այս տարի բերքն ու բարիկը կմթերվի ամբողջությամբ։ Invest Armenia 2015 Business Forum-ը նպատակ ունի ներկայացնել Հայաստանի տնտեսության ներուժը և ներդրումային հնարավորությունները։ Business Forum-ն անդրադառնում է Եվրասիական տնտեսական միության կազմում Հայաստանի Հանրապետության տնտեսության արչև բացվող հեռանկարներին։ Forum-ին զուգահեռ տեղի են ունեցել բիզնես շնորհանդեսներ, մասնակիցները ներկայացրել են սեփական ստարտափ բիզնես մոդելներն ու հաջողակ պատմությունները։ Business Forum-ը հնարավորություն է ընձեռում այլ երկրներում հաջողության հասած հայազգի գործարարներին բարձրացնել իրենց հետաքրքրող հարցերը։ Invest Armenia-ին մասնակցում էին պետական գերատեսչությունների ղեկավարներ, 22 երկրի առևտրաարդյունաբերական պալատների ներկայացուցիչներ, 100-ից ավելի սփյուռքահայ գործարարներ, միջազգային ներդրումային ֆոնդերի անդամներ ու գործարարներ։ Ռուսական շուկան եւ ընդհանրապես Եվրասիական միության շուկան հսկայական շուկա է, եւ մենք այդ հնարավորությունը օգտագործելով կարող ենք մեծ թվով արտադրություններ իրականացնել։ Իհարկե հնարավորությունները մեծ են, բայց մենք ասում ենք նաև ներդրումների մեծ անհրաժեշտություն, որովհետև գյուղատնտեսության ոլորտի հնարավորությունները և ռեզերվները շատ մեծ են, որի օգտագործման արդյունքում մենք հնարավորություն ունենք ոչ միայն կրկնապատկելու, այլ նաև եռափակելու գյուղատնտեսության արտադրանքի ծավալները։ Պաշտոնական այցով Ավստրիայի Հանրապետությունում գտնվող գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը հանդիպում է ունեցել Ավստրիայի Հանրապետության գյուղատնտեսության, անտարտտնտեսության, բնապահպանության և ջրային տնտեսության դաշնային նախարար Անդրե Ռուպրեխտերի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են երկու երկրների միջև գյուղատնտեսության ոլորտում համագործակցության հնարավոր ուղղությունները, հեռանկարները, ինչպես նաև երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Կողմերը հատկապես շեշտել են անասնաբուծության և գտնամթերքի արտադրության բնագավառներում համագործակցության զարգացման անհրաժեշտությունը։ Գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը կարևորել է Ավստրիայի հետ համագործակցության շրջանակում տոհմային կենդանիների ներգրման ծրագիրը, որը նախատեսում է բարելավել գյուղատնտեսական կենդանիների գենետիկական հատկանիշները, ինչպես նաև կենդանիների համարակ Ալման և առողջության բարելավման արդիական համակարգի ներդրումը։ Նախարարներն ընդգծել են իրենց ղեկավարած գերատեսչությունների միջև փորձի և գիտական տեղեկատվության փոխանակման անհրաժեշտությունը, մասնավորապես օրգանական գյուղատնտեսության, գյուղատնտեսական կոոպերատիվների, հացահատիկային մշակաբույսերի սերմնաբուծության, անտառների, կայուն կառավարման բնագավառներում։ Նախարար Սերգո Կարապետյանն ավստրիացի գործընկերը չհրավիրել է այցելել Հայաստան։ Հանդիպման ավարտին երկու երկրների նախարարները ստորագրել են փոխմբռնման հուշագիր։ Նախարար Կարապետյանը հանդիպումներ է ունեցել նաև Ավստրիայի Եվրոպական ինտեգրման և արտաքին գործերի նախարարության, միջազգային համագործակցության և միջազգային զարգացման քաղաքականության բաժնի ղեկավար դեսպան Պետեր Լաունսկիի, ինչպես նաև Ավստրիայի զարգացման գործակալության ղեկավար Մարտին Լեբոլտերի հետ։ Քննարկվել են երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հարցեր։ Հանդիպումների ընթացքում անդրադարձ է եղել նաև Հայաստանի Եվրասիական տնտեսական միության անդամակցության պայմաններում Հայաստանի և ԵՄ պետությունների հետագա համագործակցության հարցին։ Նախարար Սերգո Կարապետյանը նշել է. «Մեզ համար եվրոպական երկրների հետ համագործակցությունը համարվում է առաջնային ուղղություն, և դրա համար առկա են իրատեսական հնարավորություններ»։ Գյուղատնտեսական աշխատանքները Երնու շրջանում են եւ ընթանում են բնական անհունով ու սպասելիքներով։ Գյուղացին սերմը գցել է հողի մեջ, ականկալելով, որ այս տարի առատ բերք կստանա։ Եղանակը բարեհաճը, գյուղատնտեսներն էլ կանխատեսում են, որ գյուղատնտեսական տարին բարեբեր է լինելու։ Գյուղատնտեսական տարվա ավարտին դեռ շատ ժամանակ կա, սակայն գյուղատնտեսության գլխավոր պատասխանատու օղակը նախապես է սկսում մտածել գյուղացուն ամենաշատը մտահոգող խնդրի մասին՝ մթերում։ Ինչ որ արտադրվում է, դա պետք է ամբողջապես իրացվի։ Այս տարի առատ բերք է սպասվում։ Գյուղատնտեսության փոխնախարար Ռոբերտ Մակարյանը վստահեցնում է, որ արդեն սկսվել են բերքի մթերման նախապատրաստական աշխատանքները և գյուղացու բերքը դաշտում չի մնա։ Մթերումները կընթանան սահուն և անխոչնդոտ։ Մեր վերամշակող ընկերությունները պատրաստ են մթերման գործընթացին և գյուղացին պետք է մտահոգություն չունենա իրացման հետ կապված մթերքների, թե խաղողի առումով, թե մնացած պտուղ բանջարեղենային տեսակների առումով, և այդ առումով նաև Հանրապետության վարչապետը նշեց, որ անսահմանափակ կարող են ցանկատարածություններ ավելացնել, որովհետև մեր գործարանները պատրաստ են մթերելու, իսկ պետությունը վերամշակող ընկերություններին ցուցաբերի համապատասխան աջակցություն, օժանդակություն, որպեսզի առանց խոչընդոտների կարողանան մթերել։ Այս տարի նույնպես գյուղատնտեսության նախարարությունը աշխատանքները տանում մթերման լավ արդյունք ունենալու համար, արդեն նախապատրաստական փուլում տեղի են ունեցել հանդիպումներ մթերող կազմակերպությունների հետ, ծանոթանալու համար նրանց խնդիրներին։ Դեռևս փետրվար ամսից նախարարի հանձնարարությամբ եղել ենք բոլոր գործարաններում պտուղ բանջարեղեն խաղող վերամշակող և ինչպես նաև կաթ վերամշակող ընկերությունները, որպեսզի
հասկանանք խնդիրները եւ օպերատիվ լուծումներ գտնվեն մթերման սեզոնը սկսելիս, որպեսզի խնդիրներ չլինեն։ Մթերողները հավաստիացնում են, որ այս տարի պատրաստ կլինեն մթերելու անսահմանափակ ծավալով պտուղ բանջարեղեն։ Սովորաբար ձեռնարկությունները մթերում են այնքան, ինչքան արտադրում է գյուղացին, եւ վերջին տարիների փորձը ցույց է տվել, որ գյուղացին երբեք չի ունենում մթեր, որը չի մթերում ձեռնարկությունների կողմից։ Հակառակը, նախանցած տարի պամիդորի լոլիկի հետ կապված մթերվեց ընդամենը 18,000 տոննա լոլիկ ձեռնարկությունների կողմից, անցած տարի 23,000 տոննա, սակայն ձեռնարկությունները ամեն տարի բարձրացնում են, որ պահանջարկը կազմում է 50-60,000 տոննա լոլիկ։ Ունենք 60,000 տոննայի պահանջարկ լոլիկի, նշեմ, որ անցած տարի մթերվել էր կազմակերպությունների կողմից 23,000 տոննա։ Այս առումով, այսինքն, անսահմանափակ կարող ենք համարել պահանջարկը, և գյուղացիները կարող են իրենց բերքը առանց խոչընդոտների հանձնել վերամշակողներին անսահմանափակ։ Գործարանը պատրաստ է շուրջ 10-15,000 տոննա լոլիկ մթերել։ Մթերել մինչև 5-6,000 տոննա դեղց, 1,000-ից ավել տոննա ծիրան, հատապտուղներ այնքան, ինչքան հնարավոր կլինի, մասնավորապես բալ մինչև 1,000 տոննա ձեռնարկությունի վիճակի է մթերել, խնձոր մինչև 3-4,000 տոննա մթերել, այսինքն միայն մեր ձեռնարկություն այսօր ի վիճակի է մթերել այնքան, ինչքան ֆերմերները բոլոր իրար հետ չեն կարողանում առաջարկել։ Մթերումներ իրականացվում է հարաբերական բոլոր տարածաշրջաններից, այսինքն սկսած Մեղրից մինչև Բագրատաշը։ Վերամշակող ընկերության տնօրենը հորդորում է գյուղացիներին կատարելագործել մշակաբույսերի մշակման գործընթացը, բարձրացնելով արտադրողականությունը, որն իր հերթին կբերի մթերքի ծավալային աճին և ցածր ինքնարժեքին։ Մեր գյուղացիական տնտեսները և ֆերմերները նորից եմ շեշտում, պետք է մտածեն ստեղծել նոր մեթոդներ, նոր տեխնոլոգիաներ կիրառեն, նոր պահարտանյութեր կիրառեն, որպեսզի բերքատվությունը ավելանա և մրգի թե ինքնարժեքը, թե առաջարկվող գինը էժանանա, որպեսզի մեր արտադրանքը վերջնական մրցունակ լինի արտաքին շուկաներում։ Հայաստանի շուկան այնքան փոքր է, որ ցանկացած անգամ միջին ձեռնարկություն կարող է ամբողջ պահանջարկը հարաբերության արտադրել։ Եվ հիմնական նպատակը արտադրանքի արտահանումն է։ Այո, ձեռնարկությունները աշխատանքի ընթացքում ստեղծել են մեկ լավ համբավ, հայկական պահածոյի բարձր որակի համբավը, և այդ համբավից օգտվելով մեր ձեռնարկությունները պետք է կարողանան մրցունակ ապրանք արտահանել արտաքին շուկաներ։ Դրա հիմնական բաղկացուցիչները դա ուրեմն բանջարեղենի և մրգի գինն է, որ կարող է մրցունակությունը պահպանել։ Գյուղատնտեսության զարգացումը հիմնականում պայմանավորված է արտադրության արտահանման հնարավորություններով, հաշվի առնելով շուկայի փոքր չափը։ Մենք գտնվում ենք մի տարածաշրջանում, որտեղ երկու հարևան երկրներ, Իրանը և Թուրքիան, հանդիսանում են խոշոր արտադրողներ տոմատի մածուկի, և սովորաբար հայկական ձեռնարկությունների արտադրանքը ելնելով ֆերմերների առաջարկած գներից մրցունակ չեն լինում արտաքին շուկաներում, և ձեռնարկությունները վերամշակում են տոմատի մածուկ միայն ներքին շուկայում իրացնելու համար, և շատ քիչ քանակներ է արտահանում արտաքին շուկաներ։ Ինչ վերաբերում է մրգերին, բանջարեղեններին, ապա հայտնեմ ձեզ, որ թե անցած տարի, թե երկու տարի առաջ չի հերիքել հատապտուղները, մրգերը, միայն հայտնի պատճառներով դեռ իրավիճակում Ծիրանի բերքը նախանցած տարի տեխնիկական դարձավ մեծ մասը, և ձեռնարկությունները զուտ գյուղացուն օգնելու և գյուղնախարարության հորդորումների արդյունքի վրա մթերեցին բերքը և վերամշակեցին այն քանակի ծրան, որը անհրաժեշտություն չկա ձեռնարկությունների համար, սակայն այլ մրգատեսակների առումով միշտ պահանջարկը ավելի շատ է, քան առաջարկում է շուկան։ Հայաստանից գինու և կոնյակի արտահանման ծավալները նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նվազել են։ Հայաստանից ալկոհոլային խմիչքների հիմնական արտահանման շուկան Ռուսաստանն է, որտեղ տնտեսական ճգնաժամի և ռուբլու կուրսի անկման պատճառով մեր երկրից ալկոհոլային խմիչքների արտահանման ծավալների կրճատումը ոչ նախանձելի վիճակի առաջացրել, հատկապես փոքր և միջին ձեռնարկատերերի մոտ, սակայն խաղողի մթերման գործընթացը ևս կանգ չի առնի։ Բավականին մեծ ճգնաժամ էր ֆինանսական Ռուսաստանում, ու մեր արտադրողները բավականին մեծ կորուստներ տարան։ Անցյալ տարի մենք 4,600 տոննա ենք ընդունել, այս տարի 6,000, պետք է աշխատենք հասցնենք, եթե նորից եմ ասում, եթե հնարավորությունը տա, տեսնենք, որ առաջընթացը շատ մեծ է, կարող է թիվը բավականին մեծանա։ Գները միշտ սեզոնի սկզբին է որոշվում, ու մենք մինչև վերջի օրը ճիշտ ամեն տարի սպասում ենք, որ ինչ գին է լինելու, ու սպեկուլյացիաներ չկա էլի, ժողովրդի, ասենք թե, կչասներ գնի, իհարկե, որ եթե որակականը նորմալ տեղնա,
ինչ գին որ որոշում է գնում ենք ընդունում ենք։ Ռուսական շուկայում ստեղծված իրավիճակի պատճառով հայկական ընկերությունները ներկայում գինու եւ կոնյակի վաճառքի այլ շուկաներ են փնտրում։ Մեծ մասը Ռուսաստան, Ղազախստան, Ուկրաինա, հիմա պայմանագրեր են կնքվել Պրիբալտիկայի պետությունների հետ ու մեծ աշխատանքներ ունենում Եվրոպայում։ Դեռ վերջնական բաները չկան, բայց մենք ցույց ունենք, որ հետաքրքրություն մեր արտադրանքի կանդա։ Հայաստանում Կաթի և Կաթնա մթերքի արտադրության հսկաներից մեկը Կաթի մթերման նախապատրաստական աշխատանքները ավելի շուտ է սկսում հունվար փետրվար ամիսներին։ Ուրախություններից մեկը դա է, որ ընդհանուր Կաթի քանակի 80%-ը մթերվում է ընդամենը 2-3 ամսում ամառվա, բայց դուք աշխատանքները պետք է սկսես հունվար փետրվար ամսից։ Մենք սկսել ենք մեր աշխատանքները ինքերը բնականոն հունով գնում է, ու մայիսի երկրորդ կեսից արդեն քանակները կտրուկ կավելանան։ Միքայել Ափյանը վստահեցնում է, որ ընկերությունը կանգնած է ֆերմերների կողքին եւ այս տարի եւս Կաթի մթերման հետ կապված խնդիրներ չեն առաջանա։ Եվ մենք եւ կարծում եմ նաեւ մեր մրցակիցները շահագրգռված ենք, որ գյուղացու Կաթը մթերվի ու մեր գյուղացին զարգանա, որովհետեւ մենք նույն շղթայի տարբեր օղակներ ենք, այն իրանք ինչքան ուժեղանան, այդքան մեր շղթան է ուժեղանալու, էլի ասում եմ մենք իրանց որպես գործընկեր ենք միշտ նայել ու միշտ կանգնած ենք նաև հենց գյուղնախարարության կողքը, միշտ ունենում ենք հանդիպումներ, ունենք կատ արտադրողների միություն, իսկ մեզ ոլորտում ահագին ակտիվ ենք։ Ընկերությունը Կաթը մթերում է Հայաստանի բոլոր տարածաշրջաններից, որտեղ հիմնվել են սեփական մթերման կետերը, զինված անհրաժեշտ լաբորատոր տեխնիկայով։ Կաթի ամենակիչ քանակությունը ստացվում է դեկտեմբեր-հունվար ամիսներին, իսկ ամենաշատ քանակությունը ապրիլ-հունիս։ Ընկերությունը հիմնականում օգտագործում է ալպիական մարգագետիներից բերվող անարատ կաթ։ Նույնիսկ մեր Կաթի մի քիչ բարձր գնի դեպքում, մեր Կաթը շատ արժեքավոր, այսինքն այնտեղ կա ընտրություն, էժան փոշի թե կաթ, միանշանակ մեր Կաթը այդտեղ մրցակից չունի։ Հայաստանում Կաթի մթերման գները ունեն սեզոնային պայմանավորվածություն եւ Կաթի արտադրության ծավալները խիստ ատանվում են տարվա տարբեր ամիսներին։ Ծմերը 180, ամառը 160, 150, ծմերը 190, Կաթի գինը ամառ ծմեր Հայաստանում միշտ տարբերվում է։ Տարբերվում է մոտավորապես 20-ից 30 դրամ, հա, ամառը էժանանում է, ծմերը թանգանում է։ Այսօր արտաքին շուկայում մասնավորապես ռուսական հայկական կաթնամթերքը փորձում է դիմագրավել լուրջ մրցակցությանը։ Ռուսաստանում այսօր Բելարուսիայից բաղականին էժան պանիրներ են ներմուծվում, այսինքն այստեղ գալիս է սովորական բիզնես պահանջարկ առաջարկ հարաբերությունը, հա։ Այսօր եթե մեր փոշի արտադրող չորանոցները, եթե այսօրվա տեղի Կաթի գնի պայմաններում չեն կարողանալու մրցակից գնով փոշի ստանալ, դա նշանակում է, որ Կաթի մթերման քանակները իրանք կքչացնեն կամ կկանգնացնեն։ Գյուղատնտեսության նախարարությունը վերահսկում է մթերման գործընթացը եւ անհրաժեշտության դեպքում քայլեր ձեռնարկում։ Մեր վերամշակողները, որպեսզի կարողանան մրցունակ լինել ռուսական շուկայում, պետք է հումքը ձեռբերեն մի քիչ ավելի էժան գնով։ Բայց ամենայն դեպս այդ գինը փոխշաբեթ, որ ընտրվել է վերամշակողների եւ գյուղացների բանակցության արդյունքում, կարծում եմ, որ խելամիտ է այսօր։ Տարբեր տարածաշրջաններում տարբեր են, 150-160 դրամ։ Այստեղ նաեւ մի խնդիր կա, որ կան միջնորդներ, մթերողներ, որոնք որոշակի ծառայություններ են իրացման մատուցում, ասենք 10-20 դրամ աշխատում են, որտեղ կատարում են որոշակի ծախսեր, իսկ այն գյուղացիները, ովքեր ցանկություն են անմիջապես հանձնելու վերամշակողներին, արդեն գործարանային գներով կարող են հանձնել։ Եվ հենց որակյալ կաթնամթերքի խնդիր կա նաև ներքին շուկայում, սակայն շատ ժամանակ կաթնամթերքի ներկայիս բազմաթիվ տեսականու մեջ սովորական սպառողը չի կարողանում տարբերակել թարմ անվտանգ որակյալ կաթնամթերքը անորակից։ Ներկայումս օգտագործում են հիմնականում, բացի կաթնայուղից, օգտագործում են բուսական ծակման յուղեր, իսկ սոյայի, պալմայի, կոկոսի յուղեր, եգիպտացյան յուղ, որը հիմնականում օգտագործում են թթու կաթնամթերքների եւ պանիրների արտադրության ժամանակ։ Սովորաբար աշնան երկրորդ կեսից եւ ձմռան ամիսներին, երբ կաթի քանակությունը նվազում է, կաթի մթերման գինը բարձրանում է, իսկ մարտից գները սկսում են նվազել եւ ամենացածրին հասնում մայիսին, կաթի գինը սահմանվում է 3.6% բազիզային յուղայնության հաշվով։ Ըստ ֆիզիոլոգիական նորմայի հանրապետությունում ընդունված է 1 մարդու հաշվով տարեկան 350 կիլոգրամ անարատ կաթ 3.6% յուղանյութիամբ, որը բավարարում է օրգանիզմի պահանջը կաթի
բաղադրամասերիով։ Ներկայումս հանրապետությունում իհարկե սեփական շնորհից հետո կտրուկ իջել է գովերի գխականակը եւ նրանց կատնատվությունը։ Այդ իսկ պատճառով էլ կաթի գները ներկայումս կտրուկ տատանվում է ձմռանը հասնելու միջև 200 դրամ, իսկ ամռանը 110-120 դրամ։ Եվ այսպես այս տարի վերամշակողները կմթերեն գյուղացու ամբողջ բերքն ու բարիքը, իսկ հողի մշակին մնում է հողին պահտված սերմից լավ արդյունք ստանալ, ապավինելով իհարկե բնության բարեհաճությանը։